Կարող եմ ես էլ մտնել, ներկա լինել, տեսնեմ իմ կաբինետում ինչ է կատարվում, էլի։ Չեմ կարող ես մտնել իմ խմբագրություն, չեմ կարող։ Ինչու՞մն է խնդիրը, ես ուզում եմ գնամ, տեսնեմ ինչ է կատարվում իմ սենյակում։ Գործողությունները ընթանում են։ Շուրջ 3 եւ ավելի ժամ գործողություններ են ընթանում։ 3 ժամ հետո միայն եկել էստեղ։ 3 ժամ է քննչական գործողություններ են իրականացվում։ Դե պարզ է, չի խոսելու, բայց թույլ տվեք, ես տեսնեմ ինչու եկաք, ինչ եք գտել այնտեղ, ինչ եք անում։ Սենյակում բանտարկի լրագրողներ այնտեղ են նստում։ Հարավին 11-ից ես ասել, հա։ Մոտ 11-ից, այո, 11-ից։ Կամ գուցե 10, 15 րոպե, այսպես ինտերվալը սխալ ասեմ, էլի։ Այո, որովհետև ես տասնմեկ անց երեսուն պատրաստվում էի հարցազրույց անել ու չհասցրեցի։ Ու չհասցրեցի, այսպես խմբով միանգամից եկա։ Եկեք կանոններ։ Լրագրողներից ձերբակալված, բերման ենթարկված անձիկ կան, թե ոչ, բացառապես հեռախոսներն են առգրավել։ Այո, հեռախոսներ եւ Բոլորի։ համակարգիչներն առգրավված են։ Այո, Բոլորի բոլորինը։ հեռախոսները։ Մեր այս երկու խմբագրությունը, այս երկու սենյակներն են, նրանք տեսաք, որ արդեն ներսում գտնվող բոլորի կրիչները եւ ամենի։ Որ ինչու է ժամանել։ Դուք չեք կանչել։ Մենք չենք կանչել, հավանաբար ձեր եթերներից ինչ-որ խնդիր են տեսել, եկել են կամ պարզապես քաղաքական շահ են հետապնդում։ Տակնուվրա է ներսում եղած։ Ինչպես։ Ուզել տակնուվրա են արել ամբողջ, այսինքն պարալիզացվել է, չի կարողանում։ Պարալիզացվել է այնքանով, որ մեր խմբագրակազմի բոլորի հեռախոսները վերցրել են, բոլորի համակարգիչները վերցրել են եւ այս պահին մենք չենք կարողանում աշխատել։ Արմակ Մեդիան ընտրություններին ընդառաջ ուներ կարևորագույն անելիքներ կապված մեդիա գործունեության հետ, բայց այս պահին փաստորեն մենք ոչինչ չենք կարողանում անել։ Ավարտեցիք ձեր աշխատանքը։ Իսկ ներողություն, Ամալիա, ինչ վիճակ է այդտեղ։ Լավ չես Ներողություն, փոքր կմտցնեմ։ Քննչական գործողություններ են անում։ Գույնեն կլան։